Բարևելու ու հույսս հավատքս ձեզ հետ է, որ մենք անպայման կհաղթենք ու այդ մեր հայ ազգը կծաղկի։ Ամեն ինչը իրականություն կդառնա։ Ես հավատում եմ, մի հատ էլ խնդրանք չթողնեք, որ Նիկոլը հաղթի։ Շատ Ասում է երիտասարդատվա հատուկ եկել եմ նկարվեմ։ Ոնց է։ Նկարվենք հաղթեցին։ Նախընտրական բուրն քարոզարշավը մոտենում է ավարտին, Գագիկ Ծառուկյանը թիմակիցների հետ նոր վարչական շրջանում է։ Համայնքի հազարավոր բնակիչներ այստեղ են լավ փոփոխությունների սպասումով։ Վստահությունն ու հավատը ԲՀԿ առաջնորդի ու նրա քաղաքական ուժի հանդեպ մեծ է։ Հայաստան իմ լույսիմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամա, քո սրտի մեջ դեր կրակ։ Բարև հաղթել Հոցանը տանեմ, Մինչև Գագիկ Ծառուկյանը շարունակում է ջերմ ու անմիջական շփումը մարդկանց հետ, առաջարկ Հայաստանին ծրագիրը ներկայացնում նրանց, իշխանությունը որդեգրած սկզբունքին հավատարիմ շարունակում է ընդդիմության լիդերների, այդ թվում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի դեմ ագրեսիվ հռետորաբանությունը։ Ասել եմ մեկ անգամ ուզում եմ կրկնեմ, որ Ծառուկյանը չի իջնել այդ մակարդակին։ Ես իմ կլասը չեմ գցել։ Այսօր հիմնական հարցը, որ երկրի ղեկավարը ասելու բան չունի ժողովրդին, 8 տարի սուտ ասը, խաբելա բոլորիս։ Ինչ որ ասել է հակառակ է եղել 8 տարվա մեջ, պատերազմ հրահրելով, պարտություն կրել ենք, պարտվել ենք, հողերը կորցրել ենք, զոհերը տվել են, վիրավորները կան, մեր գերիները վակվում են։ Ու այսօր այդքան ասելով խաղաղություն ենք բերել։ Դա փոխարեն մի հատ էլ տնտեսական պատերազմ Ռուսաստանի նատակից չեն կարա սուտ ասելով, եթե երկրի ղեկավարը այսօր 8 տարի ղեկավարում է, ժողովրդին պետք է ծրագիրն ասի։ Այսօր ինքը նյարդային վիճակում է, որտեղ Ծառուկյանը տեղին ասում է, խնդիրը, հարցը, դրա լուծումը ոնց պետք է լինի։ Դե թող ինքն էլ ասի։ Ես ասում եմ, այսօր սաղ վարկի տակ են, որ պետք է քայլ կատարվի հենց առաջերտին, ներում շնորհի մարդիկ այդ ճայթից դուրս գան, առողջապահությունը եւ կրթությունը անվճար լինի։ Ասում եմ, որ դա անհրաժեշտ է այսօր մեր երկրին։ Իսկ ինքը բռնեմ, փագեմ, խլեմ, ժողովուրդը արդեն հոգնել է, գնացեք շտկեք, ժողովուրդը փոփոխություն ասում։ Հիմա հնարավորություն է տրվում ժողովրդին, ամսի 7-ին ընտրություն կատարելու։ Ինչ երկիր է ուզում, կամ բռնող, դաշնաման կատելություն սերմնավորելով, կամ զարգացող, կառուցող, բարիություն, հաշտություն, համերաշխություն վերող մարդին։ Ժողովրդի ցավը տանեմ, իրենք են ընտրելու այն, ինչ որ ցանկանում են վաղը տեսնեն։ Եթե ուզում ենք երկրում ատելության մթնոլորտը վերանա, պետք է անպայման գնանք ընտրատեղամաս։ Երթի մասնակիցները երևանցիներին կոչ են անում գիտակցել սեփական քվեի կարևորությունն ու մասնակցել ընտրությանը։ Յուրաքանչյուրից է կախված մեր երկրի վաղվա օրը։ Գնացեք ընտրատեղամաս, որ երկիրը ապագա ունենա։ Գնացեք ընտրատեղամաս, որ պարակտման եւ թշնամանքի դարաշրջանը ավարտվի մեր հասարակության ներսում։ Գնացեք ընտրատեղամաս, որ երկիրը դադարի Թուրքիա առաջ ծնկի գան։ Գնացեք ընտրատեղամաս, որ քաղաքացին չդառնա տուգանքի մատերիալ։ Գնացեք ընտրատեղամաս, որ քաղաքական իշխանությունները շինծու եւ կարովի գործերով իրենց քաղաքական ընդդիմախոսներին չվախեցնեն։ Երթի մասնակիցները նախ մտահոգություն են հայտնում հայ-ռուսական լարված հարաբերությունների վերաբերյալ։ Հայաստանի տնտեսական կայունությունը պատմականորեն կապված է Ռուսաստանի հետ, եւ այդ կապերի ամրապնդումն այսօր կենսական անհրաժեշտություն է։ Հետևաբար Ռուսաստանի հետ հարաբերությունների կտրուկ խզումը կամ ԵԱՏՄ-ից դուրս գալու հեռանկարը մեր երկրի համար տնտեսական անվտանգության, սոցիալական կայունության եւ նույնիսկ պետական դիմակայունության խնդիր է։ Նիկոլ Փաշինյանը իր հակառուսական գործողություններով բերել է եւ Ռուսաստանի հետ հանգեցրել է տնտեսական պատերազմի։ Հիմա այդ կանգնելը ցինիկաբար հայտարարում է, թե դեր է կանգնելու դիվարի։ Նիկոլ Փաշինյան, դու քո սեփական գլխարկի չես կարող դեր կանգնել։ Որոնք դիվարի դեր կանգնես։ Որտեղից հրահանգը իջեցնում է, այս փափախը հանում ես, մյուս փափախն ես դնում։ Ազատություն Անդրանիկ Թևանյանին, ազատություն քաղբանտարկյալներին վանկարկումներով ու կոչերով է ընթանում քայլերթը։ Կենսաթոշակի բարձրացում, անվճար կրթություն ու առողջապահություն, գույքահարկի կրճատում, նվազագույն աշխատավարձի բարձրացում, մինչև 3 միլիոն դրամի չափով վարկային համաներում Արման Աբովյանը նոր Նորքի բնակիչներին ներկայացնում է իրենց նախընտրական ծրագիրը, որը գրել են ժողովրդի հետ։ Թալանից էին խոսում առավոտից երեկո,
Գույքը հարկը հացրին միջև պատալոք, մարդիմա մտածում է, հաց առնի, թե գույքը հարկի փող հավաքի, գույքը հարկի կրկնակի կրճատում, հերիք էլա բոլելա մարդկանց թալանել, որ իրաց այդ պարքևավճարները դնեն ու մծխեն, մի անգամից սիրեցին թոշակառուներին ու բարձրացրին 10,000, բայց դա հարց չի լուծում, նույնիսկ նվազագույն սպառողական զամբյուղին թոշակը չի համապատասխանում, իրաց ընենց են ներկայացնում, ոնց որ այդ պարքևավճարները թոշակառուներն են ստանում, իրանք էլ այդ 50,000-ով նենց ապրում են։ Երթի ընթացքում մարդիկ մոտենում են Գագիկ Ծառուկյանին, ջերմ բարեմաղթանքներ հղում, լուսանկարվում, հարգանքն ու սերը փոխադարձ է։ Հայաստան իմ լույսիմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար, քո սրտի մեջ դեր կրակա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Մարդկանց ցանկությունը մեկն է ապրել խաղաղ, անվտանգ եւ բարեկեցիկ երկրում, սեփական աշխատանքով ապահովել ընտանիքի բարեկեցությունը։ Պատահական չէ, որ առաջարկ Հայաստանին ծրագրի առանցքում երաշխավորված խաղաղության, սոցիալական արդարության եւ ներքին համերաշխության թեզեր դեն։ Ճանապարհին Գագիկ Ծառուկյանին միանում են նաև ազատամարտիկները։ Վիտյա Այվազյան ազատամարտիկների միությունը ԲՀԿ ղեկավարին շնորհակալագիր է հանձնում երկարամյա հայրենանվեր գործունեության համար։ Ձեզ ունենք անակնկալ, մարդ, ով որ նվիրալն է եղել իր ազգի, արել է բազմաթիվ բարեգործություններ, բայց համեստաբար լռել է, մարդ, ով որ մշտապես կանգնած եղել ինչպես եւ իր ազգի, այնպես էլ մեր բանակի կողքին, առավելապես Վիտյա Այվազյան ջոկատի կողքին, արել է ամեն ինչ հանուն մեր հայ ազգի, բարօրության եւ պետականության։ Ուստի Վիտյա Այվազյան ազատամարտիկների միության կողմից ձեզ ունենք հանձնելու շնորհակալագիր։ Ձեր աջակցությունը եւ հոգատար վերաբերմունքը նպաստում են ազատամարտիկների արժանապատիվ ուղու գնահատմանը, հայրենասիրական արժեքների պահպանմանն ու սերունդերի դրանց փոխանցմանը։ Մարդու գործն է մնայուն ընդգծում է Գագիկ Ծառուկյանը, սակայն բարեգործությամբ երկիր չես զարգացնի։ Եթե հնարավորություն տրվի, մարդիկ կարճ ժամանակում կտեսնեն լավ փոփոխությունները։ Հարգելի սիրելի ներկաներ, շատ շնորհակալ եմ, զգացված եմ, պարտավորված եմ։ Ամենակարևորը մնայունը մարդու գործն է։ Ինչ որ արել եմ, քիչ եմ արել, բայց կարևորը բարեգործությամբ երկիր չես պահի, ժողովուրդ ջան։ Մարդուն գնահատում են իր կատարած գործերով, արած գործը, որ այսօր ես թվարկեմ ինչեր եմ արել եւ ինչեր պետք է անեմ իմ երկրի համար, իմ ժողովրդի համար, ամիսներ է պետք։ Բայց այսօր մեր երկրի վարչապետը բացի սուտ ասելու, սուտ խոստումներից 8 տարի անընդհատ սուտ, խաբել, ֆռցնել, պատերազմ, պարտություն զոհել, հողեր հանձնել ու մինչև այսօր էլ հանձնելու է, հիմա էլ պատերազմ սկսեց Ռուսաստանի տնտեսության հետ, որ ժողովուրդը լրիվ սննկանալու է, չեմ հասկանում իր մոտեցումը։ Վաղ ինչ ասելու։ Այլ ընտրանք ունենք, ճանապարհ ենք բացելու։ Ունես դե բացի, այլ ընտրանքը 10 տարի չի կարա բացի։ Ժորժ ջան, ես շնորհակալ եմ, ասում եմ հնարավորություն է տրված մեր ժողովրդին, ամսի 7-ին իր երեխայի ապագայի համար որոշում կայացնելու։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Շնորհակալ եմ։
Երաշխավորված խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք կարգախոսով ընտրությանը մասնակցող քաղաքական ուժը վստահ է, հունիսի 7-ը շրջադարձային օր է Հայաստանի համար։ Միասին դեպի հաղթանակ, միասին դեպի Բարգավաճ Հայաստան։ Հունիսի 7-ին